44 օրյա պատերազմում հանցագործությունների վերաբերյալ 2150 քրեական գործ է հարուցվել 2021 թվականին։ 800 անձի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվել, 55-ի նկատմամբ դատավճիռներ են կայացվել։ Այս մասին խորհրդարանում ասել է Հայաստանի գլխավոր դատախազը։ Արթուր Դավթյանը վստահեցրել է պատերազմի մասին Նիկոլ Փաշինյանի հրապարակային ցանկացած խոսք ընդգրկվում է արդեն հարուցված քրեական գործերում։ Ինչպես գիտեք, երկու շաբթի ցորի զորամասի զոհված տղաների ծնողները դիմել էին դատախազին, ասել, որ Փաշինյանը իր բերանով խոստովանել է, որ հանցանք է կատարել և իրենց որդիներին միտումնավոր տարել մահվան։ Փաշինյանը խորհրդարանում ասել էր, կարող էինք կանխել պատերազմը, որի արդյունքում կունենայինք նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Դատախազի խոսքով Նիկոլ Փաշինյանը հարուցված այդ քրեական գործերով դատաիրավական որևէ կարգավիճակ չունի։ Ցանկացած հրապարակային խոսք, որը կհնչի վարչապետից, կհնչի որևէ մեկից, դրանք բոլորը մենք միջոց ենք ձեռնարկում, որ լինեն այդ քրեական գործում, որովհետև այդ հանգամանքները պետք է համադրվեն, այդ թվում նաև այդ անձին պետք է հարցաքննվեն։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության վարչապետը այդ քրեական գործով տեղեկություններ հայտնելու իրավունք ու պարտականություն ունի։ Այսինքն նախաքննական մարմինը նրա պարզաբանումները բազում հարցերի շուրջ պետք է ստանա։ Քրեական գործի նրբությունը ենթադրում է, որ բազում մարդկանց մասին է, հիմա ուղղակի չեմ ասի, հարցաքննվել է թե չի հարցաքննվել։